Այսօր իմ գործընկեր Անի Գևորքյանը զրուցել է Հրազդանի կիրճում մարզվող երևանցիների հետ. Հակոբ պապն ու նրա ընկերները տարվա ցանկացած եղանակին լողում ու մարզվում են։ Մենք սկզբնական շրջանում լողանում ենք մեր ավանդական չրիկում, որտեղ գալիս ենք այստեղ մարզում ենք, ինչպես դուք տեսաք, այս մարզած ձևերը։ Այս ջրի զուլալ ձայնը լսելով մարդու ներվերը հանգստանում է։ Սառը ջրի տակ էլ թեթև ցնցուղ է ընդունում կազդուրելու համար։ Եվ ընդհանրապես հանգիստ անցկացնելու։ Մենք քաղաքապետանից շնորհակալություն միայն կարող ենք հայտնել։ Եվ մեր թոռների համար շատ լավ կլինի։ Workout, այսինքն բակային մարզաձևով պարապող տղաներն ասում են մարզվելու համար համապատասխան տարածքներ են միշտ փնտրում։ Ուրախ են, որ այս վարում այսուհետ կարող են ավելի երկար ժամանակ պարապել, մարմինը կոփել ու հետո մրցույթներին հաղթելու մասին մտածել։ Մեր մարզվելու համար բավական են այս մարզասարքերը, մենք Բաքում առանց որևէ մարզասրահ գնալու կարողանում ենք և մարզվել, և լողանալ այստեղ։ Եվ լավ կլինի, որ այսպիսի մարզասարքեր տարբեր մասերում լինեն, որպեսզի կարողանանք մենք մարզվել եւ տարածել այս սպորտաձևը։ Մարտաձևով զբաղվելու համար առանձնապես մեծ բան պետք չէ, ընդհանրապես ազատ ժամանակ, ամուր պատածող եւ իհարկե ցանկություն։ Այստեղ արդեն կառուցվել են բոլոր հարմարավետ պայմանները, որպեսզի մարդը կարողանա գալ ու զբաղվել իր ֆիզիկական պատրաստվածությամբ։ Տղաներն ասում են, յուրաքանչյուր ոք պետք է մարզվելու համար ժամանակ գտնի, ինչպես ասում են, հաճելին համատեղի օգտակարի հետ։ Օրվա ընթացքում 30 րոպե մարզվելը բավարար է առողջ ապրելակերպի համար։ Թե մարզասերները, թե հարակից տարածքի բնակիչներն ուրախ են, ժամանցի այլ ընտրանքային միջոցն իրենց համար վերածվել է նաև մարզվելու յուրօրինակ վայրի, որտեղ ջրի խշշոցի ներքո պարապելը հաճույք է։ Աննա Գևորգյան, Հայկ Չիլինգարյան, Lime News։